իրավական շաբաթ։ Կալանավորների կողմից բջջային հեռախոսներով կատարված հանցակործությունների թիվն աճում է։ Ակտիվացվում է լիազորված տնտեսական օպերատորների գործունեությունը, ինչ արտոնություններ ունեն այս տնտեսվարողները։ Քրեակատարողական հիմնարկներում կալանքի տակ գտնվող անձանց կողմից խարդախությամբ կատարված հափշտակությունների թվի աճի միտում է նկատվում։ 2016 թվականին նման հանցագործությունների 964 դեպք է գրանցվել, որից 106-ը կազմակերպվել են անազատության մեջ գտնվող անձանց կողմից։ Այս հանցագործությունների հետևանքով տուժողներին հասցվել է շուրջ 150 միլիոն դրամի վնաս։ Մարամասներ Ասխի Կարապետյանի ռեպորտաժում։ Կալանքի տակ գտնվող տղամարդը բջջային հեռախոսով ծանոթանում է կանանց հետ, սիրահետում խոստանում ազատ արձակվելուն պես ամուսնանալ, եւ այս ամենի նպատակը գումարներ կորզելն է լինում։ Քնչական կոմիտեի ուսումնասիրությունները ցույց են տալիս, որ նման հանցագործությունների թիվն աճում է։ Պատճառներից մեկը մարդկանց միամտությունն է։ Երկու հեռախոսը վերցնել եւ մտնել մետրոյի գետնացում իբրև թե գումար են բերում, նման պայմաններով կորցնել 672,000 դրամ, կարծում եմ ծա իրեղն է։ Պետք է պարզապես հստակ իմանան ում հետ գործարկեն կնքում։ Բնականաբար մենք ամեն միջոց ձեռնարկում ենք հանցագործությունները բացահայտելու համար։ Այդ առումով արդեն բավականին մեծ թվականակով քրեական գործեր ուղարկվել են դատարան։ Ինչպես օրինակ քնչական կոմիտեի հատկապես կարևոր գործերով քննության գլխավոր վարչությունը 67 էպիզոդ դրվագ քրեական գործ ուղարկվել է դատարան։ Նույն Երևան քաղաքում այսօր 151 դրվագով քրեական գործ ունենք, որի քննության տակ արդեն կարանքի տակ մարդիկ կան։ Միջոցներ բազմապրոֆիլ ձեռնարկվում են։ Թաթուլ Պետրոսյանը ներկայացնում է հանցագործությունների մեկ այլ մեխանիզմ։ Կալանավորը ինտերնետային կայքում տեսնում է հեռախոսների վաճառքի հայտարարություն, զանգում է պայմանավորվում գնելու համար։ Այնուհետև նրա ծանոթը գնում է հանդիպման, վերցնում վաճառվող ապրանքը, խոստանում գումարը փոխանցել բանկային հաշվին ու անհետանում։ Մենք քննության պարզվել ենք, որ մեկ հեռախոսով օգտագործվել է 11 քարտ։ 11 հեռախոս համար, այսինքն նույն հեռախոսը շրջագայության է եղել հավանաբար խցերում, որ կարողացել են 11 տարբեր անձի խոսել։ Բջջային հեռախոսը բոլոր դեպքերում քրեակատարական հիմնարկ տանելը ավելի բարդ է, քան ընդամենը քարտը հեռախոսին, իր փոքր ծավալ լինելու պայմաններում։ Հետևաբար կարող է եւ մեկ հեռախոսի պայմաններում բազմաթիվ միջակայք կառավարողների մոտ լինել քարտ, որը կրկնում եմ, ավելի հեշտ է մուտք ներտապանցել քրեակատարողական հիմնարկ, քան հեռախոս, որի պայմաններում օգտագործվում է մեկ հեռախոսի վրա 11 քարտեր։ Նման դեպքերում, երբ մեկ հեռախոսից օգտվում են բազմաթիվ անձին, հանցագործության բացահայտումը որոշակիորեն բարդանում է, թե բջջային հեռախոսները, թե հեռախոսի քարտերը արգելված իրեր են համարվում։ Քրեակատարողական վարչության պետ Արտուր Օսիկյանը նշում է, որ դրանք քրեակատարողական հիմնարկներում հայտնվում են կալանավորների, հարազատների եւ այլ անձանց միջոցով։ Իրենց վերահսկողական աշխատանքների արդյունքում տարեկան մինչև 3000 բջջային հեռախոս է արգրավում։ Ցավով պետք է նշեմ նաև, որ այդ բջջային հեռախոսների կամ ցանկացած այլ արգելված իրեր առարկաներ նաև թափանցվում են կամ ներթափանցում են քրեակատարողական հիմնարկներ նաև մեր ծառայողների միջոցով, ինչի նկատմամբ կա խիստ հսկողություն, համապատասխան ցուցումներ, հանձնարարականներ նախորդ տարի միայն 6 աշխատակից աշխատանքից ազատվել է հենց այդ պատճառով, ծառայողական քննություն է կատարվել, բարձր ենք նաև այն անձանց շրջանակը, ովքեր օգնել են, որպեսզի ներթափանցվեն ծավի համապատասխան հեռախոսները բջջային քրեակատարողական հիմնարկ հասնեն դատապարտյալների կամ կանանավորված անձին եւ նրանք հեռացվել են աշխատանքից։ Արթուր Օսիկյանը նշում է, որ այս դեպքում կա նաեւ օրենսդրական բաց, որի լրացման դեպքում հանցագործությունների կանխումն առավել արդյունավետ կիրականացվի։ Շուրջ 1 տարուց ավելի ժամանակ է, ինչ նախաձեռնությունը սահմանված կարգով ուղարկվել է, ըմբեր կողմից ժառանգության մեջ է դրված։ Նախորդ նստաշրջանում նիստերի ընթացքում ազգային ժողովում քննարկվել է արդեն իսկ նախագիծը, ինչքան որ մենք տեղեկացված ենք եւ հույս ունենք, որ առաջիկա ընդունվելու դեպքում արդեն կունենան կոնկրետ վարչական վարույթ իրականացնող մարմին, այդտեղ ունենք շատ բարձր տուգանք նախատեսված արգելված առարկաները փոխանցելու համար, միջև 500,000 դրամի մասին է խոսքը, եւ կարծում եմ նման կարգի մեծ տուգանքները ինքնին կունենան կանխարգելիչ նշանակություն որոշակի իմաստով այս երևույթները բացառելու համար։ 2016 թվականից գործարկվում է լիազորված տնտեսական օպերատոր ինստիտուտը, որը բիզնեսի արտաքին տնտեսական գործունեության ակտիվության բարձրացման կարևորագույն գործիք կարող է հանդիսանալ։ Թե ովքեր կարող են ստանալ լիազորված տնտեսական օպերատորի կարգավիճակ եւ ինչ արտոնություններ կունենան, պարզել է Ալիսա Չիլինգարյանը։ Լիազորված տնտեսական օպերատորները պարտաճանաչ տնտեսվարող այն սուբյեկտներն են, ովքեր համապատասխանում են Եվրասիական տնտեսական միության մաքսային օրենսգրքով ներդրված օրենսդրական չափանիշներին։ Իրավաբան Մարատ Անտոնյանը նշում է, որ լիազորված տնտեսական օպերատորները այդ չափանիշներին համապատասխանելու դեպքում կստանան մի շարք արտոնություններ։ Մաքսային օրենսգրքով ամրագրված են
որոշ պայմաններ, այդ պայմաններն են առաջինը իրավաբանական անձի կողմից տրամադրված մաքսային եւ հարկային վճարների հետ կապված ապահովումը 1 միլիոն եվրոյի չափով կամ 150 000 եվրոյի չափով, եթե իհարկե այդ ապրանքները մաքսատուրքերից ազատված են մաքսային միության հանձնաժողովի որոշման հիման վրա։ Երկրորդը դա մաքսային վճարների, տոկոսագումարների եւ դույժերի բացակայությունն է, երրորդը դա հարկային որևէ պարտավորությունների բացակայությունն է իրավաբանական անձի կողմից, հաջորդը դա իրավախախտումների բացակայությունն է մաքսային բնագավառում, և իրավաբանական անձի կողմից առևտրային գործունեության իրականացումը մաքսային օրենսգրքի սահմանված ժամկետների ընթացքում, բայց ոչ պակաս, քան 1 տարի այդ գործ մաքսային մարմին դիմելուց առաջ։ Այդ արտոնությունները հետևյալն են. նախ եւ առաջ իրավաբանական անձը հնարավորություն կստանա իրականացնել ապրանքների բաց թողում իր հենց շինություններում, բաց հրապարակներում կամ այլ տարածքներում։ Երկրորդ, իրավաբանական անձը հնարավորություն կստանա այդ բաց թողում ապրանքների իրականացնել մինչև հայտարարագիր ներկայացնելը, և երրորդը, այդ ապրանքները կարող են ժամանակավորապես պահպանվել հենց այդ իրավաբանական անձի տարածքներում և շինություններում։ Տևական ժամանակ ինչ Հայաստանում ներդրվել է լիազորված տնտեսական օպերատորի ինստիտուտը, սակայն միջև այժմ ոչ մի տնտեսվարող չի հայտնվել այդ կարգավիճակում։ Մաքսային վիճակագրության վերլուծության և ռիսկերի կառավարման վարչության պետ Կարեն Բեգլարյանը նշում է, որ խնդիրը նաև այն է, որ 1 տարվա կտրվածքով 1 կամ 10 օրով ունենալով անգամ 1000 դրամի պարտավորություն շատ տնտեսվարողներ դուրս են մնում այդ համակարգից։ Պահանջն այն է, որ տնտեսվարողը պետք է գրեթե կատարյալ լինի և անգամ 1 անգամ սայթակածը դուրս է գալիս շարքից։ Մեր կարծիքը նաև որ դեռևս լիազորված տնտեսական օպերատոր չի դիմել այդ կարգավիճակը շնորհվելու նրա առումով, որ հավանաբար դա առաջի հերթին իհարկե իրազեկման ոչ պատշաճ լինելն էր, կարծում ենք, որ ոչ մինչև վերջ այս երեք գործառույթները տեղեկացված չեն եղել, որ տնտեսվարող սուբյեկտները, որ ունեն այդպիսի արտոնություններ, և երկրորդը, կարծում ենք, որ որոշակի չափանիշներ կան, որը ես նշեցի, օրինակ 1 միլիոն եվրոյի չափով երաշխիքի ապահովումը կամ համապատասխան տարածքի առկայությունը, որտեղ մաքսային մարմինները պետք է զննություն կատարելը։ Պարտավորություններից կարելի է նշել այն, որ իրավաբանական անձը պարտավոր է փոփոխություն կատարելու դեպքում իր տրամադրված տեղեկությունների մեջ 5 աշխատանքային օրվա ընթացքում տեղեկացնել մաքսային մարմնին, որ տեղի ունեցան հետևյալ փոփոխություններ, որոնք ամրագրված են իրավաբանական անձին տրամադրված վկայականում։ Կարեն Բեգլարյանի խոսքով, այս տնտեսվարողները պետք է գործունեությունն իրականացրած լինեն մեր պետության համար անվտանգության առումով ոչ ռիսկային պետությունների հետ։ Իսկ մեզ մոտ ինստիտուտի ներդրումը եւս մեկ քայլ է պարտաճանաչ տնտեսվարողների խրախուսման համար։ Մեր մասնագետները ուսումնասիրել են եւ Եվրոասիական տնտեսական միության փորձը եւ միջազգային լավագույն փորձը։ Իհարկե այսօր էլ դա կատարելագործվում է այդ երկրներում, որովհետև իրենց մոտ էլ դա որպես նոր ինստիտուտ է, որովհետև մենք պարբերաբար հետևում ենք այլ երկրների լիազորված տնտեսական օպերատորների ռեստրներին և տեսնում ենք, որ շատ արագ և պակասում են և ավելանում են։ Համատության համար նշեմ, որ Ղազախստանի Հանրապետությունում այս պահի դրությամբ մնացել է գրանցված 4 լիազորված տնտեսական օպերատոր ԵԱՏՄ երկրներից ամենաակտիվը Բելարուսի Հանրապետությունն է, որ այսօրվա դրությամբ նրանց մոտ գրանցված է մոտ 335 լիազորված տնտեսական օպերատոր։ Ղրղստանի Հանրապետությունում կա գրանցված 1 լիազորված տնտեսական օպերատոր և Ռուսաստանի Դաշնությունը մոտ Բելարուսի Հանրապետության կեսն է, մոտ 165 լիազորված տնտեսական օպերատոր։ Այսինքն բոլոր երկրներում այդ ցանկը շատ արագ փոփոխվում և ավելանում են և դուրս են գալիս, որովհետև դա որպես նոր ինստիտուտ որոշակի նաև խնդիրներ է առաջացնում նաև թե ԵԱՏՄ երկրների մաքսային ծառայություններում, թե այլ երկրներում։
Ահա այն, ինչ առանձնացրել էր իրավական շաբաթը ձեզ համար։ Իրացրեք իրազեկ լինելու ձեր իրավունքը։ Կհանդիպենք մյուս շաբաթ։